Armen Yeghian, 87 թիվ, Ուլիսի 16. Հիշում եք, ինչպես վերջին անգամ Ադրբեջանը հարձակվեց Արցախի վրա, այդ ժամանակ որտեղ էիք, ինչ էիք անում? Վերջին անգամ, որ հարձակվել է Ղարաբաղի վրա, այդ ժամանակ Խոջալու էի, Իվանյանում, տղուս ծնված օրն էր, ամսի 19-ին, ժամը 12:20, իրանք ուժը մեր վրա հարձակվել են, 12:20 հարձակվել են, այդ ընթացքում մին 2 ժամ մնացել եք տան նկուղում, մի անգամ էլ 2020 թվից Մարտակերտի շրջանից եմ ես, Մարտակերտում ենք թողել տունը, Սեսուլյան գյուղում, եկել ենք Ստեփանակերտ, Իվանյանում տուն են տվել, որ այդ գնացել էինք, վերջին անգամ որ հարձակվել էին այդ տունը, երեխու ծնված օր որան էինք, 12:20 կռիվը սկսել է, մի 2 ժամ դեռ մնացել ենք, նոր դեղից եկել Ստեփանակերտ, Ստեփանակերտ Հեքիմյանը մոտ տուն ունենք, ուտել ենք այդ ուժի շենքի նկուղները. Արցախցիները մի քանի օր Արցախում են մնացել, մինչև կարողացել են ճանապարհները բացել, որպեսզի անցնեք գաք Հայաստան, այդ մի քանի օրը կարող եք նշել ո՞նց է անցել, ինչ դժվարություններ եք հանդիպել? Ինչ դժվարություն, լույս չկար, գազը չկար, այդ կռվի ժամանակ, այդ պատերազմը, որ սկսել է ամսի 19-ին, նրանից հետո լույսերն են անջատել, ամեն մեկը իր շենքի դեմը պեշկերը դրած, մեկը մյուս պեշկի վրա, հաց են սարքում, այդ ասախ շենքերը հելած, իրան շենքերի դեմը, տանը հնարավոր չէր հաց սարքելը, գազը կտրած էր, լույսն էլ մի անգամից կտրեցին այդ կռվի ժամանակ, էլ դրսում հաց սարքում էին, բարձրացնում տուն հաց ուտում, ով որոնց կարում էր, մի հատ պեշկեր դրած, ով շի այդ 6 հոգանոց պածեզն է, այդ պածեզը 6 հոգով էր բանի վրա, պեշկի վրա, հաց էին սարքում, բարձրացնում տները, դրսում, պադվալում, այդ այդ վիճակը. Ո՞նց եք դուրս եկել Արցախից, ճանապարհին ադրբեջանցիների հանդիպել եք? Ճանապարհին ադրբեջանցուց հանդիպել եք Ակարի կամուրջում, տեղ ենք մենք ադրբեջանցի տեսել, բայց մնացած տեղերը չէ, ճանապարհին Լիսագորա մոտ ռուսներն են եկել, ինչ որ օգնության ինչի կարիք ունեք, դե ամեն մեկին է մի կարիք ուներ, բայց ադրբեջանցուց որ տեսել ենք, Ակարի կամուրջում ենք տեսել, գիշեր ես… Չէ, ես անցնելուց գիշերը ժամը 4-ին անցել եմ Ակարի կամուրջը, ամսի 25-ին հելել եմ, ամսի 27-ին գիշերը ժամը 4-ին անցել եմ Ակարի կամուրջը, ավտոն եմ բացել, իմ սիձելն ու ստակն է ստուգել, կողոս աղբերս աղել նստած աղբորոս սիձելն ու տակն է ստուգել, բաղաժնիկն եմ բացել նայել, հետևը երեխեքս էին, մեկ էլ մայրս, տատիկս, կնիկս, դուրը բացել են, տեսել, որ երեխեքը նստած են, ու մի անգամ ես փակել են, ասել գնացեք, չէ գնացեք, այդ ավսո, էլ իրանց մենք չենք տեսել ճանապարհին, այդ Ակարի կամուրջում ենք տեսել, Գորիս եկել եմ գիշերը, այդ նույն գիշերը գնացել եմ Խնածախ, մին ամիս մնացել եմ Խնածախ, անորի ջուստունում դեղա, մին ամիս մնացել եմ Խնածախ, մին 5 օրա, 2 անգամ, 3 անգամ եկել եմ ստեղի վրա, ես տուն ճարել, ես տունը, նոր մին 5 օր առաջ եկել եմ ստեղ, մի ամիս, բայց Գորիսում էինք, Խնածախում էինք, նոր հետո եկել ենք, մնանք ստեղ, տենանք ինչա դառնում. Ադրբեջանցիները անդադ ինտեգրացիայի մասին են խոսում, դուք կհամաձայնեիք այնտեղ մնալ? Ստեփանակերտում, եթե գնան իրանց նույն դիրքերը, հա, եթե իրանց նույն դիրքերը գնան, քաղաքից հեռու լինեն, ոնց որ 2020 թվին, որ կռիվը եղել է, դրանից հետո էլի մինչև հարմար են դե ապրելը, բայց այսօրվա դուրությունը իրանք են մեջը, ես փոքր երեխան ոչ թողեմ հայաթում խաղա, եթե ինքը հենա այդ տարածքում, իմ հելնելու օրը գիշերը ամսի 25-ին ուժեր իրանք ավտոնայով մտել էին քաղաք, Խոջալոյով անցնում էին, իմ տունս Խոջալոյ է, ես ոնց թողեմ իմ երեխասն է մնա, դա հնարավոր չի. Վախեն մեկ, որ վնասեն? Հա, անպայման կվնասեն, դա հնարավոր չի էլի, մարդ կա կարող է, հա, ինքը ոչ մի բանի մասին մտածելու բան չունի, բայց դե մեծ մասը չէ, բայց 20 թվի պատերազմից հետո էլի մեծ հավանականություններն էս կար, որ դեմ մնայինք, պատերազմից հետո դուրս չեմ եկել Մարտակերտում, որ տունը ստվեցի, նորից ինձ Իվանյանում պետությունը տուն առավ է սեպցիկատներով,
ռեմոնտ արեցի, որ գնանք մնանք։ Իրանք օգնել են, ես էլ եմ դրել, որ այդ տունը սարքել, եթե պատերազմից հետո զնայի դուրս գայի, կգայի այստեղ եք տուն առնեի, բայց Իվանյանում տունը վերցրեն, դե սարքել, որ ընդեղ մնայինք։ Հիմա այն էլ ենք թողել դուրս եկել։ Բնիկ Նախճվանիկեցի եմ։ Բնիկ Նախճվանիկեցի եմ, Ստեփանակ հետ մեծացած, նոր Մարտակերտում դպրոց եմ գնացել, դեղեց ուժը, որ Մարտակերտի տունը տվեցինք, նոր եկանք Ստեփանակ հետ։ Ո՞նց եք պատկերացնում ձեր հետագա կյանքը Հայաստանում։ Հլը որ նոր ենք եկել, տենանք ո՞նց ենք անում, ինչ ենք անում, աշխատանքի համար, հլը չենք հարմարվել։ Չենք կարողանում հարմարվենք։ Հա, այսօր տարել եմ երկուսին դպրոց, ես մեկին էլ փոքրուին էլ կտանեմ վաղը երևի մանկապարտեզ, 5 տարեկանա։ Տեսնանք ուժեմ մենք էլ անցնենք մի գործարին գործանենք։ Այստեղ անգործ մնալը չես կարա։